Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, պարոն Գրիգորյան, մի փոքր խոսենք սոցիալական ցանցերում տարածված որոշ տեղեկատվության հետ, հրապարակի վերևի հուշարձանի հետ կապված, ասում են, որ աշխատանքը, որը որ արել եք, բավարար որակով չեք արել, դա այդպես է, թե ոչ։ Պարոն Ավինյան, դեռևս անցած տարի գործակարգ հավարականների ժամանակ քննարկվել է եւ փաստվել է, որ որոշակի հատված ծավալաթերթում շինարարության մեջ ներառված չի եղել եւ դրա համար առանձին մրցույթ ենք հայտարարել։ 12 միլիոնով շահող կազմակերպություն կա, որը այս պահին իրականացնում է Արամ Մանուկյանի արձանի շուրջ գտնվող հատվածի վերանորոգման աշխատանքները։ Սա կարծում եմ մանիպուլյացիա է, որի փեր մեր կատարած աշխատանքները որակով չեն եղել, որովհետև այդ հատվածում երբեք ոչ ծավալներով, ոչ նախագծերով, ոչ մի շինարական աշխատանք չի ձեռնարկվել։ Նաև դրան հավելեմ, ունենք նմանատիպ խնդիր հաղթանակ կամուրջի հետ կապված, այնտեղ էլ իբր կատարողական ենք տվել ծավալներին չհամապատասխանող, տեղեկացնեմ, որ սա ևս սուտ է, որովհետև դեռևս կատարողական չի տրված հաղթանակ կամուրջի շինարարության համար։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ես մի բան առաջարկեմ ապագայի համար։ Երբ որ ինչ-որ մի տեղ մենք անում ենք շին բարեկարգման աշխատանքներ, տեղեր չթողենք, որոնք որ ներառված չեն նախագծում։ Եթե անում ենք, ամբողջական պետք է անենք ու կոմպլեքս պետք է անենք, որ հետո չստացվի մենք ինչ-որ մի հատված գործի արեցինք, ինչ-որ հատված բաց մնաց։ Ես գիտեմ, որ հիմա այդպես ենք անում եւ սա նախինից մնացած նախագիծեր, բայց այնուամենայնիվ ես հիշեցումը կարծում եմ չի խանգարի, թե չէ տենց ամեն մի տենց տեղում առիթ ենք ստեղծում մարդկանց գնալու եւ սելֆիներ անելու ջարդված քարերի հետ, որոնք որ նախագծում ներառված չեն եղել։ Եվ իրականում այնպես չի, որ դա սխալ է, այսինքն եթե մի գործ անում ենք, պետք է ամբողջական անենք։